Դոմիկի դիմացը սելա ֆատարից տակ ամբողջությամբ տարել է, պիտոնից հետ կեսը տարել է ու ամբողջ ետ է գնաց։ Այս առաջի դոմիկը առաջ է եկել, այն հետևի դոմիկը հենվել է սեպական տան։ Սեպական տան պատն է պահում մեր դոմիկը։ Դե խնդրեմ, այս պայմաններում էլ կարելի էր ապրել։ Ավտոկայան թաղամասի 104 տնակային տարածքն է, որն ուժեղ ջրհեղեղից ամենաշատն է տուժել։ Վնասված դոմիկներից մեկն է, որտեղ ապրում են Հովանիսյանները 10 անձով, 3 որդիներն իրենց ընտանիքներով։ Հեղեղի ուժեղոսկը խարխլել է առանց այն էլ 32 տարում քայքայված տնակի հիմքերն ու պատերը։ Նույն բախտին է արժանացել նույն տարածքի բնակիչ Ռիմա Մխիթարյանի տնակը։ Նրանք էլ բազմամտամ ընտանիք են, տնակային 2 սենյակներում ապրում են 9 անձով։ Հեղեղը հենց սկսվեց անձրևաջրերը հոսեցին պադուհանից եւ առաստաղից։ Մի 15 րոպեից արդեն բարձրացավ ջուրը։ Մենք վիդեոներ ենք արել, շատ ահավոր տեսարաններ, ահավոր։ Ջուրը բարձրացավ եւ դրսից լսվեց տուն։ Լսվեց տուն, տանը սանտամներ բոլորը տուն էին, բացի տղայիցս։ Սկսեցին ավելով դուրս մղել ջուրը։ Հնարավոր չէր ջրի դեմ առնել։ Տնակային այս տարածքը ամեն տեղումներից հետո միշտ հայտնվում է տուժածի կարգավիճակում։ Գրեթե բոլոր տնակներն այստեղ ոչ այնքան 32 տարվա մաշվածությունից, այլ տեղումներից են քայքայվել։ Սարգսյանների տնակը թե քանի անգամ է անձրևներից ու ցնհալից տուժել, արդեն չեն հիշում։ Այստեղ երկար ժամանակ է կապրինք հեղեղով, ջրհեղեղով, ասենք ունեցել եմ 2 ադանչապահ երեխա, որից մեկը 2-ին է կորցրել եմ, երրորդի սկսպասեմ, ես տնակի մեջը պահել եմ։ 3 ընտանիքներն էլ փաստացի անոթևան են։ Տնակներից ամբաժան բնակիչները, բայց առանց անոթևանի կարգավիճակի, պետությունից բնակարանի փոխհատուցում ստանալու ակնկալիքներ էլ չունեն։ Ընտանեկան տարբեր պատճառներով տնակներում հայտնված մարդիկ են։ Հենց այս 3 ընտանիքների բնակարանային հարցը, որպես ջրհեղեղի ստուժածներ, հրատապ քննարկումների ցանկում ընդգրկվեց։ Քաղաքապետարանի բնակարանային ֆոնդում առաջարկվող տարբերակներն էլ միայն սոցիալական բնակարաններն էին։ Մենք իհարկե շատ բնակարաններ չունենք, այդ 7 բնակարաններն են, եւ դրանից անմիջապես հետո Արդա բարեգործական հիմնադրամի հետ նաեւ մենք ունենք համատեղ սոցիալական բնակարանների պաշտպան հանձնաժողով, որի նախական ես եմ։ Հրավիրեցինք նիստ եւ քննարկեցինք, հարց տրվեց, նաեւ բարեգործներ հրավիրված, բարեգործի ներկայացուցիչը հարց տրվեց, այսինքն թույլատրել հանձնաժողովին, որպեսզի մենք այդ բնակարանները պաշտպանենք աղետից ջրերից տուժված ընտանիքներին։ Խոսքը Անի թաղամասի սկզբնամասում գտնվող բնակելիի մասին է։ Մեկ տարի առաջ 18 բնակարաններից 11-ը բաշխվեցին, իսկ 7-ը մնում էին դատարկ, չափորոշիչներին համապատասխան ընտանիքներ չլինելու պատճառով։ Հիմա, երբ խնդիրը հրատապ է, օրակարգային դարձավ շատ արագ չափորոշիչները փոխելու հարցը։ Նախկինում դրանք խիստ էին դրված, և շահառու կարող էին ճանաչվել այն միայնակ ծերերը, որոնք ունեին անոթևանի կարգավիճակ և ապրում էին տնակներում։ Հետո ցանկն ընդլայնվեց, բայց բնակարանների շահառուներ չգտնվեցին կամ եղածները հրաժարվեցին։ Այժմ այդ ազատ բնակարանները տնօրինել առաջարկվել է հեղեղից առավել տուժած ընտանիքներին։ Մենք ունենք 5 մեկ սենյականոց բնակարաններ և 2 սենյականոց բնակարաններ։ Երկու սենյականաց բնակարանները բնակարանաբար կհանձնվի ընտանիքներին, որոնք բազմանտամ են։ Իսկ մեկ սենյականոցները, իհարկե ասեմ, կարող է մարդիկ համաձայնվեն այդ ծայրահեղ վիճակում, նաև ընտանիքի անդամները քանակը շատ լինի և համաձայնվեն, մենք չենք առարգելու։ Համաձայնության կամ առարկության հարցեր իհարկե ծագել են ընտանիքներում։ Տնակների վիճակը ծայրահեղ է, բայց մի քանիսը հրաժարվում են սոցիալական բնակարաններից։ Հովանիսյանների 10 անձից բաղկացած ընտանիքը, սակայն, նախընտրել է բնակվել 2 սենյականոց բնակարանում, քան թե մնալ քայքայված տնակում։ Առաջարկից ետ չի կանգնել նաև Սարգսյանների 7000 ընտանիքը, որտեղ փոքրիկի ծնունդի են սպասում։ Մեկ սենյականոց առաջարկը եղել է 3, այդ քաղաքապետարան ձեգել են, նկարել են, տեսել են, առաջարկել են, ես էլ համաձայնվել եմ, քանի որ դժվար տես դոմից լավ պայմաններ ըղնին։ Տակու պաղ ջուրը կոնե մեջը կեղնի, ավելի վատ պայմաններ դժվար տեղնի։ Կոնե տակու պաղ ջուրը մեջը կեղնի, գիտենա մեր երեխիս ինչ լողծն է, ինչ պայմ։ Իմ փոքրիկները չեմ ուզում նույն կարգավիճակով ապրեմ, ոնց ապրել եմ ես իմ տղաների հետ։ Ես շատ ուրախ եմ, ճիշտ է, 2 սենյականոց բնակարան է, որտեղ մենք աջող ընտանիք ենք, ունեմ 3 տղա, 2 ամուսնացած, 3-րդն էլ Չեմին է, բայց ուրախ եմ։ 9 անձով Մխիթարյանները չեն համաձայնել տեղափոխվել առաջարկվող մեկ սենյականոց բնակարան։
în anzov, ce parcă răstu, vor de tegavurink, mișta nantam nerin, iar că vor și mi-am gândit ce în caro, hrăcea vețing, paiț, ming, hantrumeng, ce ne-a stimul, tobelink, nuriț, hantrumeng, cone iergusenia ganos punagara, ming hamazainic, în anzov, te va pofi, cone iergusenia ganos punagara, es aha vor stirmiț, azadrelu hamaș. Այս ընտանիքները նաև չեն քննարկում այն հարցը, որ այդ բնակարանները իրենց սեփականության իրավունքով չի տրվում տնօրինման։ Նրանց համար առաջնային տնակներից դուրս գալն է։ Ընտանիքները սոցիալական բնակարանները տնօրինելու են անժամկետ։ Պայման է, որ բնակվելուց հետո ապամոնտաժելու են տնակները։ Սոցիալական բնակարաններից հրաժարված ընտանիքների համար բնակապահովման այլ տարբերակի առաջարկ քաղաքապետարանը առայժմ չունի։ Էլիզա Ֆրանգուլյան, Վահագն Վարակյան, Հորիզոն 3։